Երկշաբաթյա դադարից հետո ռուսական կողմն այսօր դարձյալ զանգվածային հրթիռակոծությունը իրականացրել Ուկրաինայի տարածքի վրա, Շրջանների մեծ մասում օդային տագնապ է հայտարարվել Կիևում, մարդիկ պատսպարվում են մետրոյում։ Ուկրաինայի զինված ուժերի ռազմաօդային ուժերի ներկայացուցիչ Յուրի Իգնատը հայտնել է, որ Ռուսաստանը հրթիռների առաջին ալիքն է արձակել, սակայն դրա կարող են մի քանիսը լինել։ Նախորդ զանգվածային հրթիռակոծությունը նոյեմբերի 23-ին էր, որի հետևանքով վնասվեցին բազմաթիվ ենթակառուցվածքներ եւ երկրի մեծ մասը մնաց առանց էլեկտրականության։ Այժմ հոսանքը վերականգնվել է, բայց ոչ ամբողջ հզորությամբ, եւ ձմռանց հրթին միլիոնավոր մարդիկ մնացել են առանց ջերմության ու ջրի։ Ռուսական աղբյուրներն իրենց հերթին այսօր հայտնել են խորաթիկունքում գտնվող ռազմական օդանավակայաններում պայթյունների մասին, ըստ հաղորդումների ռուս-ուկրաինական սահմանից բավականին հեռու գտնվող Սարատովի մարզի Էնգելս քաղաքում հայտ ծակման անոթաչու սարքը հարվածել է տեղի օդանավակայանի դրիչ քուղուն, երկու մարդ վիրավորվել է, խոցվել է երկու ինքնաթիր։ Պայթյունը եղել նաև ռազմական գործողություններից մոտ 500 կիլոմետր հեռու գտնվող Ռյազյանի մերձակայքում գտնվող օդանավակայանում։ Այստեղ էլ վառելիքի ցիստերն է պայթել, ինչի հետևանքով 3 մարդ է զոհվել։ Բարդ իրավիճակը նաև ճակատում ռուսական ուժերը շարունակում են հարձակողական գործողությունները Դոնեցկի մարզում, որտեղ արդեն մի քանի ամիս է փորձում են գravel Բախմուտ քաղաքը։ Այն սակայն դեռ ուկրաինացիների վերահսկողության տակ է։ Մյուս ուղություներում Խերսոնի եւ Զապարոժիայի մարզերում ռուսները պաշտպանվում են ուկրաինական հակահարձակումներից։ Չնայած ենթադրվում էր, որ ձմռանը ռազմական գործողությունների ինտենսիվությունը կնվազի, սակայն ռազմական փորձագետների գնահատմամբ ուկրաինական ուժերը ծրագրում են շարունակել հակահարձակումը նախաձեռնությունը ռազմիդաշտում պահպանելու համար։ Ձմռանն Ուկրաինայում ամեն դեպքում շատ բարդ է լինելու եւ երկրի նախագահ համախմբման կոչ է անում։ Дуже сподівається використати зиму проти нас, зробити зимовий холод. Թշնամին ձմռան ցուրտն ու դժվարությունները կդարձնի իր ագրեսիայի մաս։ Ուկրաինացիները պետք է ավելի մեծ համերաշխություն եւ միասնականություն ցուցաբերեն առաջիկա ամիսներին դրանց դիմակայելու համար։ Вистояти цієї зимою це відстояти все. Ուկրաինայի հետ համերաշխի նաև արևմուտքը, որը չի թույլատրում ճնշումը Ռուսաստանի վրա, այսօր ուժի մեջ է մտնում Եվրամիության երկրները ռուսական նավթի ծովային մատակարարումների ըմբարգոն, ինչպես նաև Ռուսաստանից ծովով փոխադրվող նավթի առավելագույն գինն է սահմանվում $60. Ծովով մատակարարվող ռուսական նավթի ըմբարգոն Եվրամիությունում համաձայնեցվել էր մայիսի վերջին։ Ըմբարգոն չի վերաբերում խողովակաշարերով մատակարարումներին։ Ամեն դեպքում սա լուրջ հարված է Ռուսաստանի շահերին, համար Global Witness-ի ներկայացուցիչ Լուի Ուիլսոնը. It's companies from trading Russian oil anywhere around the world, and 90% of Russian oil shipments are insured by European companies. So that would have had a Ռուսական նավթի առաքումների 90%-ը ապահովում են եվրոպական ընկերությունները։ Այսպիսով դա հսկայական ազդեցություն կունենա ամբողջ աշխարհում նավթ վաճառելու Ռուսաստանի կարողության վրա։ These companies can transport oil around the world. Կրեմլի խոսնակը միջդեռ պնդում է, թե Ռուսաստանից ծովով արտահանվող նավթի առավելագույն գին սահմանելու փորձերը փոխում են իրադրությունը համաշխարհային էներգետիկ շուկայում, և Մոսկվան մտադիր չէ որևէ առավելագույն գին ընդունել։ Մենք մեր պատասխան որոշումն ենք պատրաստում։ Ակնհայտ է, որ մենք առավելագույն գնի մասին այս որոշումը չենք ընդունում։ Очевидным является одно, никаких потолков мы признавать. Բաժի միջոցները շարունակող արևմուտքը, սակայն, նաև հայտարարում է, թե մտադիր է շարունակել երկխոսությունը Մոսկվայի հետ։ Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցը երեկ կրկին ասել է, թե Ռուսաստանի հետ երկխոսության լիակատար դադարեցումը լրջագույն սխալ կլինի։ Շոլցի խոսքով շատ կարևոր է, որ ինքն ու Ֆրանսիայի նախագահը, որպես մեծ յոթնյակը եւ ՆԱՏՕ ներկայացնող պետությունների ղեկավարներ, շարունակեն խոսել Մոսկվայի հետ։ Կանցլերը միաժամանակ շեշտել է, թե Ռուսաստանը չպետք է թելադրի ապակա խաղաղության պայմանները։